Հայաստանի հեռուստա ընկերության եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Կապանի կոմունալ ծառայություն Հոակի նորակառույց շենքի հանդիսավոր բացումը տեղի ունեցել դեկտեմբերի 8-ին։ Համայնքի մակրության համար պատասխանատու կազմակերպությունը նոր ամփոփող հասցե ունի. Ռոմանոս Մելիքյան փողոց 8-րդ շենք։ Կապանցիներից շատերն էին անակնկալի գալիս, երբ կոմունալ ծառայության իրենց իմացած հասցեում բոլորովին այլ ձեռնարկություն էին գտնում։ Քանի որ համայնքի մակրության համար պատասխանատու հաստատությունը մշտական հասցե չուներ, ամեն ինչ սակայն անցյալում է։ Դեկտեմբերի 9-ին Կապանի կոմունալ ծառայություն Հոակի նորակառույց շենքի հանդիսավոր բացումն էր։ Համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանը շնորհավորեց բոլոր կապանցիներին։ Ընդգծեց, համայնքի բնակիչների պահանջներն օրստորե ավելանում են, զուգահեռ ավելանում են կոմունալ ծառայության ձեռքբերումներն ու ծրագրերը, նաև աշխատակիցների թիվն ու աշխատավարձը։ Կապանի կոմունալ ծառայության ավտոպարկը համալրվել է 24 տրանսպորտային միջոցներով՝ հատուկ աղպատար, ջրցան և աղցան, գյուղատեսական շինարարական նոր տեխնիկաներով և այժմ ունի 30 միավոր տրանսպորտային միջոց, ինչը մեզ հնարավորություն է տալիս ամբողջությամբ իրականացնել աղբանության աշխատանքների կազմակերպումը քաղաքում և 38 գյուղական բնակավայրերից 19-ում։ Ավելացել է կանաչապատ տարածքների մակերեսը, տնկվել են հազարավոր ծառեր, ստեղծվել հազարավոր քառակուսի մետր մակերեսներով սիզամարգեր, որոնց նկատմամբ ամենօրյա ռեժիմով խնամք է իրականացվում կոմունալ ծառայության աշխատակիցների կողմից։ Քաղաքի տարածքում փոխվել է լուսավորության համակարգը։ 2018 թվականին առկա 650 լուսատուներին ավելացել է 3000 և ավելի LED էներգախնող լուսատուններ, 50 էլեկտրական ենթակայաններում տեղադրվել են նոր ավտոմատ համակարգ, որի շնորհիվ քաղաքի ամբողջ տարածքում, այդ թվում բոլոր սահմանամերձ գյուղերում փողոցային լուսավորության տևողությունը մինչև լուսաբաց է։ Կոմունալ ծառայություն Հոակի տնօրենի խոսքով նոր շենք ունենալն անհրաժեշտություն էր թե համայնքի բնակիչների, թե աշխատակիցների համար։ Շատ մեծ կարևորություն եմ տալիս այս նախաձեռնությանը, քանի որ նախ առաջինը կոմունալ ծառայությունը որպես համայնքային կազմակերպություն և սպասարկող ոլորտի կազմակերպություն, մենք ունենում ենք բնակիչների ամենօրյա հոսք, այսպես ասած, և կարծում եմ մեր համայնքի բնակիչների համար էլ կարևոր նմանատիպ նորակառույց գրասենյակում իրենց հարցերին պատասխանելը իհարկե մեր համար շատ կարևոր էր նմանատիպ գրասենյակ ունենալը։ Հոակի աշխատակիցներին ամենաշատը հարմարավետ կահավորումն ու խոհանոցի առկայությունն են ուրախացրել։ Ասում են, հին աշխատասենյակները նույնիսկ հիշել չեն ցանկանում, նոր պայմանների համար մեկ գնահատական ունեն՝ գերազանց։ Ձմեռային պայմաններում շատ վատերն դեռ վառարան ենք վառում, հիմա կա ջերմություն։ Մաքուրին գեղեցիկ են կահավորված մեր բոլոր կաբինետները, այսպես ասած, իրանց ամեն կահավորված պահարանոյներով, որը բոլոր մեր փաստաթղթերը բանը գեղեցիկ ձևով դասավորում ենք, տեղավորում ենք։ Այսուհետ Կապանի կոմունալ ծառայության նոր ամփոփող հասցեն է Ռոմանոս Մելիքյան փողոց 8-րդ շենք։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի թեկնածու Արաս Օսպիլիսը հանդես է եկել նախընտրական ասուլիսով։ Քննարկվող հարցերի շարքում էին մանկապատենական ֆուտբոլի զարգացումը, մարզիչների աշխատավարձերի բարձրացումը, վերականգնողական կենտրոնների ստեղծումը, Հենրիխ Մխիթարյանի հավաքական հնարավոր վերադարձը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի աշխատանքը պետք է լինի բաց և թափանցիկ։ Այս մասին ասուլիսում հայտարարեց ՀՖՖ նախագահի թեկնածու Արաս Օսպիլիսը։ Ըստ Հայաստանի հավաքականի նախկին ֆուտբոլիստի, ֆեդերացիան պետք է ստեղծի պայմաններ բոլորի համար, կարգ ու կանոն հաստատի խաղադաշտերում և դրանից դուրս, պատասխանատվություն ստանձնի տարիքային բոլոր հավաքականների համար։ Ուզում եմ սկսեմ մասսայական և մանկապատանական ֆուտբոլի մասին, որովհետև ես տեսնում եմ, որ Հայաստանում միշտ սկսում ենք քրիշից, բայց մոռանում ենք, որ տունը, որ սարքում ենք, պետք է ֆունդամենտից սկսենք։ Ու դա շատ շատ կարևոր է։ Օրինակ բերեմ, որ ես ինչպես ծնող պատկերացրենք, որ ես 6-3 տարեկան երեխա ունեմ։ Որտեղ կարամ տանեմ իմ երեխային, որ սկսի ֆուտբոլ խաղալ։ Երևանում եմ ապրում։ Կարամ տանեմ Պյունիկ, կարամ տանեմ Ուրարտու, կարամ տանեմ Ավան Ակադեմիա։ Դա շատ քիչ տարբերակ է։ Մի միլիոն բնակիչ ունենք Երևանում։ Իսկ օրինակ բերեմ Ամստերդամից, այնտեղ 800 000 մարդ ապրում, բայց այնտեղ 60 հատ ակումբ կա։
Օզբիլիսը նշեց, որ ֆուտբոլային ակումբները պետք է համագործակցեն դպրոցների հետ։ ՀՖՖ նախագահի Թեկնածուի խոսքով, ֆուտբոլային ենթակառուցվածքները նաև պետք է ունենան վերականգնողական կենտրոններ։ Խոսելով հայկական ֆուտբոլում առկա խնդիրների մասին, Օզբիլիսը շեշտեց, որ Հայաստանում մարզչական կրթություն ստանալու համար ավելի մեծ գումար է անհրաժեշտ, քան օրինակ Անգլիայի և Նիդերլանդների նման ֆուտբոլային գերտերություններում։ Մեր մարզիչները պետք է ավելի շատ համագործակցել այն երկիրների հետ, ես արդեն մի քանի անգամ ասել եմ, իհարկե շատ լավ է, որ Իսպանիայի հետ ենք աշխատում, Հոլանդիայի հետ ենք աշխատում, բայց մենք այն երկիրների հետ պետք է աշխատենք, որովոր համապատասխանում են մեր պայմաններին, այսինքն այդ քանակությունը, պայմանները, հնարավորությունը պետք է համապատասխանի Հայաստանին։ Հայկական ֆուտբոլի կարկառու ներկայացուցիչը կարևորեց նաև Հայաստանում կանաց ֆուտբոլի զարգացման, մարզիչների աշխատավարձերի բարձրացման, պրոֆեսիոնալ լիգայի ստեղծման անհրաժեշտությունը։ Խոսելով ՀՖՖ գործող նախագահ Արմեն Մելիքբեկյանի հետ մրցակցության մասին, Օզբիլիսը նշեց, որի շանսերը դեկտեմբերի 23-ին կայանալիք ընտրություններում մեծ են։ Նրա խոսքով Հայաստանի գլխավոր ֆուտբոլային կառույցի ներկայիս ղեկավարությունը ճիշտ չի աշխատում։ Դրա համար ինքը առաջադրվել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի Թեկնածու։ Օզբիլիսը վստահեցրեց, ունի մեծ աջակցություն։ Արասը խոսեց նաև Հենրիխ Մխիթարյանի, Հայաստանի ազգային հավաքական հնարավոր վերադարձի մասին։ Հենրիխ Մխիթարյանի մասին ես արդեն ասել եմ, կարամ էլի ասեմ, ես ամեն ինչ կանեմ իմ ուժի մեջ, որ Հենրիխ Մխիթարյանի նման ֆուտբոլիստները միջև իրանց կարիերա ավարտելը հավաքականում կխաղան։ Բայց նախ ուզում եմ մի բան էլ ասեմ, էլի, որ ժողովուրդ ջան, էսի շատ կարևորը, էսի վերաբերում է բոլորին։ Առաջինը ես կուրախանամ, որ Հենրիխը հետ գա։ Բայց եթե դուք բոլոր, էլի, ֆուտբոլի աշխարհը, եթե դուք ինձի ընտրում եք, որ Հենրիխը հետ գա, ավելի լավ ինձի չընտրենք։ Այո, ասում եմ, առաջինը ես կուրախանամ։ Բայց իմ ասածը այն է, որ դուք պետք է հավատաք, որ հավատենք, որ ես կարամ ես գործանում, ու ես կարամ անեմ, բայց նպատակը լինի, պետք է լինի հայկական ֆուտբոլ, ոչ վերադարձնել Հենրիխ Մխիթարյանին։ Օրեր առաջ մարզական կարիերան ավարտած Օզբիլիսը նաև հայտարարեց, որ իրեն դուր չի գալիս այն մթնոլորտը, որը այժմ առկա է ազգային հավաքականում։ Նա հավելեց. «Չեմ ցանկանում անուններ հնչեցնել, խոսել այդ ամենի մասին, բայց մեր ժամանակ ամեն ինչ այլ էր, երբ ես խաղում էի հավաքականում։ Մեր ամենաուժեղ կողմը այն էր, որ մենք մի մեծ ընտանիք էինք»։ Արաս Օզբիլիսը շեշտեց. «Եթե արդար ընտրություն լինի, ես վստահ հաղթանակ եմ տանելու»։ Միջազգային նորություններից Համասը նախազգուշացրել է, որ ոչ մի պատանդ կենթանի չի լքի Գազայի հատվածը, եթե իր պահանջները չկատարվեն, հաղորդում է BBC-ն։ Համասը պաշտոնյաների վրա ճնշումները մեծացնում է, օգտագործելով 138 պատանդների գոյության փաստը։ Իսրայելը բազմիցս խոստացել է անել ամեն ինչ մնացած պատանդներին փրկելու համար։ Նոյեմբերի 24-ին հաստատված ժամանակավոր հրադադարի արդյունքում, որը գրեթե մեկ շաբաթ տևեց, ընդհանուր առմամբ ազատ արձակվեց մոտ 110 պատանդ։ Հրադադարից հետո ծանր ռազմական գործողությունները Գազայում վերսկսվեցին։ Միջազգային մյուս նորությունները համառոտ տեսաշարով։ ԱՄՆ իշխանություններն Իսրայելին տեղեկացրել են, որ անհրաժեշտ է մինչև տարեվերջ ավարտել ռազմական գործողությունը Գազայի հատվածում, գրում է The Economist-ը, հղումանելով աղբյուրներին։ Սիրիայի հակաօդային պաշտպանության միջոցները իսրայելական մի քանի հրթիռ են խոցել Դամասկոսի երկնքում, հաղորդել է ՍԱՆ-ի գործակալությունը, վկայակոչելով երկրի զինված ուժերում իր աղբյուրին։ Եվրամիության երկրների արտգործնախարարների գագաթնաժողովում կառույցի արտաքին քաղաքական ծառայության ղեկավար Ժոզեփ Բորելը ընդգծել է Ուկրաինային տրամադրվող ռազմական աջակցությունը պահպանելու կարևորությունը։ Բրիտանական կառավարությունը նոր գերատեսչություն է ստեղծում, որը կպայքարի Ռուսաստանի դեմ սահմանված պատժամիջոցների շրջանցման դեմ։ Առևտրային պատժամիջոցների իրականացման գրասենյակը մասնավորապես կապահովի, որ բրիտանական ընկերությունների արտադրանքը չհասնի երրորդ երկրներ, հետագայում Ռուսաստան։
Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ցամաքային ուժերը մեծ զորավարժություն են անցկացրել։ Իրականացվել են ռադիոտեղորոշիչ և կապի համակարգերի փորձարկում, նոր տեխնիկայի միջոցով հիպոթետիկ թշնամիների, թիրախների ու շտաբների ոչնչացում անցկացվել են հետախուզական գործողություններ, հայտնում է mehernews.com-ը։ Մարզական անցուդարձից Անգլիական Աստոն Վիլլան վերջերս հաղթել էր Տոտենեմին, ապա ծնկի բերել անպարտելի թվացող Մանչեսթեր Սիթիին։ Հեղինակությունների սարսափի անուն ձեռքբերած թիմի հաջորդ զոհը դարձավ առաջատար Արսենալը, որը պարտվեց 1-0 հաշվով և առաջին հորիզոնականը զիջեց Լիվերպուլին։ Այդ հաղթանակների շնորհիվ Ունայ Էմիրիի սաները առաջ են անցել նաև Գվարդիոլայի թիմից և ներկայումս զբաղեցնում են 3-րդ հորիզոնականը։ Մարզական մյուսնորությունները համարոտ տեսաշարով։ Ֆուտբոլասերներին տհաճ անակնկալ մատուցեց Բունդեսլիգայի ամենահեղինակավոր թիմը Բավարիան, որը խոշոր 5-1 հաշվով պարտություն կրեց Այնտրախտից։ Ա սերիայում Ինտերը 4-0 հաշվով պարտության մատնեց Ուդինեզեին։ Մխիթարյանը մասնակցեց խաղին և աչքի ընկավ գոլային փոխանցմամբ։ Կատալոնական Ժիրոնան սուր հակագրողների օգնությամբ 4-2 հաշվով պարտության մատնեց Բարսելոնային և սկսեց միանձնյա գլխավորել մրցաշարային աղյուսակը։ Հայաստանի հավաքականի անդամ Էլմիրա Կարապետյանը Բելգրադում ընթացող հրաձգության միջազգային մրցաշարի 10 մետր ատրճանակ ձևում գրավել է 2-րդ տեղ։ Եղանակի մասին դեկտեմբերի 12-ին շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ և մառախուղ, օդի ջերմաստիճան նեապես չի փոխվի։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։